Բացի հարկային եկամուտների գրանցած այս բարձր արդյունքներից, շատ կարևոր է խոսել մի քանի առանցքային արդյունքային ցուցանիշների մասին։ Մասնավորապես, մենք կարողացել ենք զուգահեռ նաև հարկ վճարողներին վերադարձնել 409 միլիարդ դրամ, եւ դա 4,2%-ով ավել է անցած տարվա նկատմամբ, եւ այստեղ առանձնահատուկ աչքի է ընկնում հիպոթեկի գծով եկամտային հարկի վերադարձը, որը հասել է բավական բարձր ցուցանիշի՝ 95,6 միլիարդ դրամի, կամ անցած տարվա նկատմամբ 39,4%-ով աճ։ Եվ իհարկե հաջորդ ցուցանիշը, որի վրա ուղղակի եւ անուղղակի ազդեցություն ունի Պետական եկամուտների կոմիտեի գործունեությունը, դա աշխատատեղերն են, եւ ունենք բավական բարձր ցուցանիշներ՝ 823 հազար աշխատատեղ 2025 թվականի վերջի դրությամբ, որը 5,7%-ով ավել է 24 թվականից, եւ կարելի ասել կառավարության ամբողջ հորիզոնի համար մոտ 300 հազար աշխատատեղեր են ստեղծվել։ Իսկ միջին եկամուտը 401 400 դրամ, որը 6%-ով ավել է շուրջ անցած տարվա ցուցանիշից։ Ինչպես հնարավոր եղավ այսպիսի ցուցանիշներ արձանագրել։ Առաջին գործոնը դա վարչարարության արդյունավետության բարձրացումն է եւ դրա մեջ վերլուծական գործիքների դերի բարձրացումը։ Մենք 25 թվականին 142 միլիարդ մեր տարբեր գործիքներով առաջադրումներ ենք ունեցել, ակտեր, ճշգրտումներ, որը մի փոքր նույնիսկ ցածր է 2024 թվականից, եւ սա նույնպես հուշում է, որ եթե մենք այս մասով նվազումներ ունենք, բայց միաժամանակ մուտքերի աճ ունենք, դա նշանակում է, որ թիրախայնություն ու արդյունավետություն է բարձրացել վարչարարության, եւ այստեղ առավելապես ակնառու է հենց վերլուծական գործիքների դերը, որտեղ 11%-անոց աճեր ունենք։ Որպեսզի դա ավելի բացեմ եւ պարզ լինի ձեր համար, հաջորդ սայքով այստեղ ներկայացվում է քանակները իրականացված ստուգումների ըստ առանձին գործիքակազմի, եւ դուք կտեսնեք, օրինակ, համալիր ստուգումների եւ թեմատիկ ստուգումների ուղղությամբ նվազումներ ունենք։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մենք այցերը հարկ վճարողներին նվազեցրել ենք եւ շփում ենթադրող ստուգումների քանակը նվազել է, բայց դրան հակառակ էապես ավելացել է վերլուծական գործիքակազմի, կիրառված վերլուծական գործիքների քանակը 52746-ից 55680, ընդ որում դրա դիմաց ունենք հենց հատկապես վերլուծական գործիքակազմի մասով բացահայտումների աճ, ինչը նույնպես խոսում է արդյունավետության մասին եւ անշփում վարչարարության ուղղությամբ բարեփոխումների անշեղ ընթացքի մասին։ Մյուս կարևոր գործոնը մեր կարգապահության բարձրացումն է հարկ վճարողների մոտ եւ ստվերի նվազումը, որը չափում ենք մի քանի ցուցանիշներով։ Նախ առաջինը հաշվարկային փաստթղթերի եւ ՀԴՄ կտրոնների քանակը։ Կնկատեք, որ եւ քանակը, եւ դրանց գումարը երկնիշ բարձր աճեր ունեն՝ 18% եւ մոտ 15%։ Եթե հասույթներին նայենք, էլի նույն տրամաբանությամբ երկնիշ բարձր աճեր են, բայց այստեղ ավելի հետաքրքիր է անկանխիկ գործարքները, որոնք անշեղորեն մեծանում են մեր գործարքների մեջ։ Ունենք քանակի 51,4% աճ եւ հասույթների 30,6% աճ։ Եվ սրանք բոլորը առաջանցիկ են մեր տնտեսական զարգացումներից, ինչը նույնպես խոսում է վարչարարության արդյունավետության եւ ստվերի դեմ պայքարի արդյունավետության մասին։ Հիմա երբ որ դրանք վերածում ենք կշիռների, կտեսնեք այստեղ, այս սայքում մեր մոտ անկանխիկի դերը անշեղորեն գնալով մեծանում է, թե քանակների մեջ, թե հասույթների մեջ, եւ քանակի մեջ հասել է 29,5%-ի, հասույթների մեջ 37,4%-ի։ Ընդ որում սա բոլոր գործարքներին չի վերաբերում տնտեսության, այլ այն գործարքներին, որոնք հատկապես վերաբերում են առք ու վաճառքին։ Եվ մյուսը չգրանցված աշխատողների բացահայտումներն են։ Անցած տարի 25 թվականին 2756 չգրանցված աշխատողներ են հայտնաբերվել, որը մոտ 700-ին մոտ քանակով մեծ է 2024 թվականից։ Մյուս գործիքը, որի մասին պարբերաբար շահարկումներ են լինում ու այստեղ ուզում եմ կարևոր բացահայտումներ անել ձեր համար, մեր օպերատիվ գործողություններով ստվերի դեմ պայքարն է։ Այստեղ ունենք բավական մեծ բացահայտումներ, ստվերային շրջանառությունը 363 միլիարդ, որը 44%-ով բարձր է 24 թվականից, թաքցված արկը 124 միլիարդ, որը 29%-ով է բարձր 24 թվականից, եւ վերականգնումները 37 միլիարդ, որը 4%-ով է բարձր։ Ընդ որում ուշադրությունը այստեղ շատ կարևոր է, մենք քանակը նվազեցրել ենք, այսինքն օպերատիվ հետախուզական միջոցառումների քանակը 22%-ով նվազել է, եւ մյուս կարևոր որակական էական բարելավումը նա է, որ մենք թվային հետախուզության գործիքների դերն ենք անշեղորեն բարձրացրել, եթե 24 թվականին մեր օպերատիվ հետախուզական միջոցառումների մեջ մոտ 7%-ն էր թվային հետախուզության գործիքներով բացահայտումները, հիմա մենք ունենք մոտ 40% այդ ամբողջ թվաքանակի մեջ։ Ինչը նույնպես նշանակում է այդ համեմատաբար կոշտ գործիքի մեջ փափուկ եւ խելացի գործիքների կիրառում։ Էական առաջընթաց ունենք նաև մաքսային վարչարարության ցուցանիշների մեջ, եւ այստեղ հատկապես կուզենամ առանձնացնել մի քանիսը։ Նախ նշեմ, որ զնվող դեպքերի կշիռը մեր ընդհանուր զննումների մեջ իջել է հասնելով 4.8%-ի, որը միջազգային ստանդարտներին համահունչ է։ Ինքնաշխատ բաց թողնման համակարգի ներդրման արդյունքում մեր ներմուծումների 8%-ը եւ ավել ինքնաշխատ է բաց թողնվում։ Եւ մյուս կարևոր ցուցանիշը, որը էական առաջընթաց է գրանցել, դա կանաչ ռիսկի մակարդակն է, այսինքն մեր բոլոր գործարքներով կանաչ ռիսկերը, որոնք որևէ զննում չեն ենթադրում եւ բավական կարճ ժամանակում բաց թողում են ենթադրում, 16.6%-ային կետով աճել են, ինչը նշանակում է 70%-ից ավելը մեր գործարքների կանաչ ռիսկով են անցնում։ Սա նույնպես էական բարեփոխումների հետևանք է, որի մասին առիթ կունենամ խոսելու։ Իհարկե, այս ցուցանիշները ամփոփեին, մենք առանձին դրվագներով էական բացահայտումներ ունեցանք 2025 թվականին, նշածս նաև թվային հետախուզության գործիքների կիրառման արդյունքում։ Ես հնչեցրել եմ սրա մասին, մենք մեծ սերվեր բացահայտեցինք, մոտ այս պահի դրությամբ գնահատված մոտ 31 միլիարդ ստվերային շրջանառությամբ, 10 միլիարդից ավել հարկով, եւ այստեղ յուրահատուկ ձևով աչքի ինգավ դեղատնային ոլորտը։ Ունեցանք նմանատիպ խոշոր բացահայտումներ նաև սպորտային ակումբներում, ինչու չէ նաև մեր համալիր ստուգումներում, եւ այս խոշոր բացահայտումները կանխարգելում են հնարավոր խոշոր կարգապահության խախտումները, հնարավոր խախտումները եւ հանցագործությունները, որոնք որ դրսևորվում են իրականության մեջ։ Նույն պատկերն է նաև մաքսային մասով, շատ էական բացահայտումներ ունեցանք ուսումնասիրելով տրանսպորտային միջոցների պրակտիկան եւ բացահայտեցինք շուրջ 250 տրանսպորտային միջոցներ, որոնք ապօրինի տեղափոխվում էին Հայաստանի Հանրապետություն, 38-ը օրինակ կեղծ վկայականներով էին տեղափոխվում, բայց սա այդքանը չէ միայն, մենք սահմաններին ունեցանք էական մեծ բացահայտումներ, հատկապես մաքսանենգության դեպքերի, օրինակ 166 կիլոգրամ հերոին Ագարակի ցամաքային կետում, կամ 1145 տոննա դիզելային վառելիք, որը 3 անգամ գրեթե մեծ է 24 թվականից, եւ այսպես շարունակ բազմաթիվ են դեպքերը, որոնք նույնպես խոսում են հարկային եւ մաքսային վարչարարության արդյունավետության բարձրացման մասին։